Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխվելուց հետո էլ դերասան Բեն Ավետիսյանը շարունակում է իր ակտիվ գործունեությունը՝ կրկին հեռուստասերիալում գլխավոր դերակատարումներ ունենալով։ Դեռ տարիներ առաջ Հայաստանում Բեն Ավետիսյանը կազմեց իր գեղեցիկ ընտանիքը։ Բեն Ավետիսյանն ու կինը՝ Դիանա Տոնոյանը, մեծացնում են իրենց առաջնեկին՝ գեղեցկուհի Բիանային։ Բոլորովին վերջերս էլ զույգը հայտնել էր, որ սպասում է իր առաջնեկին։ Այս ընթացքում դերասանի կինը բավականին ակտիվ է սոցիալական հարթակներում, որտեղ էլ հիվանդանոցից լուսանկար է հրապարակել։ «Ես լավ եմ» լուսանկարին կից գրել է Դիանան։ Ինչպես երևում է, սա դերասանի կնոջ հերթական այցն է հիվանդանոց։ Ձեզ ենք ներկայացնում հուզիչ հոլովակը։ Բայց էս էլ իննա վերառել։ Բացի դու, բացի։ Նայ։ Այ։ Օխրա։ Արա, լուրջ եք ասում։ Բա չգիտես աղջիկա թե տղա։ Ինչպես արդեն հասցրեցինք նշել, դերասան Բեն Ավետիսյանին այժմ հաճախ կարելի է տեսնել այս կամ այն սերիալում գլխավոր հերոսին մարմնավորելիս, բայց իր հարցազրույցներից մեկում դերասանը պատմել էր, որ իր ընտանիքը ժամանակին ֆինանսական խնդիրներ է ունեցել և ինքը վաղ տարիքից տարբեր աշխատանքներ է կատարել՝ ընտանիքի հոգսը թեթևացնելու համար։ Դերասանը նշել էր, որ Թատերական ինստիտուտում սովորելու տարիներին անգամ տրանսպորտի գումար չի ունեցել։ Բենը պատմել էր, որ ինքը և բանվորություն է արել, և ձմերուկ վաճառող է աշխատել։ Դիմահարդար Դիանա Տոնոյանի հետ ամուսնությունից հետո Միացյալ Նահանգներ տեղափոխվեց նաև դերասան Բեն Ավետիսյանը։ Զույգի դուստրը՝ Բիանան, լույս աշխարհ եկավ հենց ԱՄՆ-ում։ Բենը սկզբնական շրջանում նշում էր, որ իրենք մեկ տարի կապրեն Միացյալ Նահանգներում, քանի որ ինքը նկարահանվում է «Առանց քեզ» հեռուստասերիալում, իսկ սերիալի գործողությունները Լոս Անջելեսում են ծավալվում։ Բայց անցել է մոտ 2 տարի, և զույգը կարծես թե չի պատրաստվում վերադառնալ։ Մհեր Բաղդասարյանի «Տետ-ա-տետ» հաղորդման շրջանակներում Բենը, խոսելով Միացյալ Նահանգներ տեղափոխվելու մասին, ասել էր, որ հիմնական պատճառն այն է, որ ինքը Հայաստանում տուն չունի և մեկնել է Միացյալ Նահանգներ հենց այդ հարցը լուծելու համար։ Դերասանը նաև խոստովանել էր, որ ժամանակ առ ժամանակ նաև տաքսի է վարում։ Նրա խոսքով՝ Միացյալ Նահանգներում ցանկացած գործով էլ ստիպված ես զբաղվել։ Բենը նաև նշել էր, որ այս շրջանում չի պատրաստվում Հայաստան վերադառնալ, ապա հավելել էր, որ տիեզերքը բոլորինն է և օրինաչափ է, որ յուրաքանչյուրն ընտրի, թե որտեղ է ցանկանում ապրել։ Հավելենք նաև, որ դերասանի կինը՝ Դիանան, ժամանակի հետ արժանացավ հանրության ուշադրությանն ու հիմա ինստագրամյան էջում ունի մեծ թվով հետևորդներ։ Սթար Նյուզը հայտնել էր, որ հոկտեմբերի 5-ին զույգի առաջնեկը դարձավ 1 տարեկան։ Ծնողները կազմակերպել էին նաև փոքրիկ Բիանայի Սուրբ Մկրտությունը և դրան հաջորդող խնջույքը։ Այդ խնջույքը շատ երկար քննարկվեց։ Դերասանի կինը իրեն հատուկ ճոխությամբ էր կազմակերպել երեկույթը, հատուկ ընտրելով դստեր զգեստը, ձևավորումն ու, իհարկե, տորթը։ Դե իսկ հենց ինքը՝ Դիանան, առանձնակի գեղեցիկ տեսք ուներ հենց այդ օրը։ Հարկ է նշել նաև, որ զույգը բավականաչափ զուսպ էր գտնվել՝ պարային ու այլ տեսակի հոլովակներ չհրապարակելով։ Միգուցե այս քայլով նրանք իրենց հարգանքն են ցույց տալիս բոլոր արցախահայերին կամ էլ պարզապես փորձել են խուսափել հետագա քննադատություններից և վատ մեկնաբանություններից։ Ինչպես արդեն հասցրել ենք նշել, Բեն Ավետիսյանն ու Դիանա Տոնոյանը շատ ակտիվ գործունեություն են ծավալել իրենց ինստագրամյան հարթակներում։ Ձեզ ենք ներկայացնում նաև այն հոլովակները, որոնք և Դիանան, և Բենը հրապարակել են իրենց ինստագրամյան էջերում։ Բարի լույս ձեզ։ Հələ արթնացեք բոլորդ։ Բան արեք, հաց կերեք։ Մեկ էլ այդ դուռը փակ պահեք։ Բարի լույս ձեզ։ Արթնացել եք։ Դե բան արեք։ Ինչ ուզում եք արեք, կիրակի ա։ Ինչ կարող եմ անել, գիտեք ինչը, մկանային համակարգի հանգստացնող կրեմ։ Հիմա Սոված եմ։ Հա, սոված ես, հաց կեր։ Ես բուրգեր եմ ուզում, Պաստրամի Երևանի էս բուրգերներից եմ ուզում, կպատվիրես։ Պաստրամի Երևան։ Աչքերդ փակի։ Հեն, գոհ ես դին։ Հա, իմ ուզածն է։ Ապրես։ Ողջույն սիրելի հետևորդներ, շատերը ինձ հարցնում են, արդյոք կտեսնենք քեզ նոր հեռուստասերիալում, ասեմ շատ լավ նորություն, շատ շուտով, արդեն նկարահանումները սկսել են, նոր հեռուստասերիալ, գլխավոր դեր հերոսի կերպարն է մարմնավորելու, սերիալի անունն է լինելու է Սրտին հակառակ, ընկերներ, շատ հետաքրքիր սերիալ է լինելու, էն շունը ինձ խանգարում է, բայց դա ոչ մի բան չի նշանակում։ Ամենակարևորը, ես ձեզ հայտնեցի շատ լավ նորություն, որ լինելու է հեռուստասերիալ, որտեղ կտեսնեք ինձ։ Նրա հրապարակած հոլովակը և մի քանի այլ լուսանկար։ Երեխեք ջան, Ամերիկան այն տեղերից է, որ հանգիստ կարող ես այսինքն դուրս գալ խանութ և քեզ ոչ մեկ չի ճանաչում։ Ինչ եք կարծում, ինձ ասում այս պաչի։